Բարև ձեզ։ Իրավունք TV տաղավարում հրակալել ենք Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության Ինստիտուտի փոխտնօրեն, Խորհրդային Շրջանի Պատմության ոլորտի առաջատար մասնագետ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Կարեն Խաչատրյանին։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Խաչատրյան, ուղիղ 100 տարի առաջ, հա, մենք ունեցանք Կարծի անկումը եւ 100 տարի անց Արցախի կեսը, այսպես ասած, կորցրեցինք։ Սա ի վերջո պատմական օրինաչափություն է, թե աստծո պատիժ է, ինչպես կարելի այս ամենը բացատրել։ Ցավալի իրադարձություններ հետեղի ունեցան Հայաստանում մի քանի ամիս առաջ էր։ Դա սկսվեց 1920 թվականին, ինչպես գիտեք, 100 տարի առաջ թուրք-հայկական պատերազմը եւ ցավոք սրտի դրա արդյունքներում մենք ցավալի պարտություններ կրեցինք ընկան հայկական անառիկ թվացող ամրոցներ, քաղաքներ, այդ թվում ձեր մատնանշած Կարս քաղաքը իր անառիկ թվացող ամրոցով ցավոք սրտի մենք պատմաբաններս մեր բազմաթիվ ուսումնասիրություններում, աշխատություններում եւ հրապարակային ելույթներում, գիտաժողովներում կրկնում ենք, որ պատմությունը այս կամ այն ձևով կրկնվելու սովորություն ունի եւ այն ժողովուրդները, ովքեր պատմության դասերի պատմությունից դասեր են քաղել, զերծ են մնացել հետագայում նմանատիպ արհավիրքներից, ցավոք սրտի մենք այդ դասերը ամբողջությամբ մեր ոչ վաղանցյալի պատմությունից չքաղեցինք եւ տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Մենք պատմաբաններս բազմիցս էինք զգուշացնում, որ այս 2020 թվականի դեպքերը սկսած տարվա, կարելի ասել, կեսերից համընկնում են 100 տարի առաջ տեղի ունեցող ճակատագրական իրադարձություններից եւ զգուշացնում էինք այդ թվում մեր իշխանություններին, որ պետք է աչալուժ լիներ, նախապատրաստվել, եթե հնարավոր չէ կանխել այդ ողբերգական իրադարձությունները, ապա գոնե փորձել դա անել։ Եթե հիշում եք 2020 թվականին լրացավ նաև Սևրի միջազգային պայմանագրի 100-ամյակը, մի պայմանագիր, որը Հայաստանի Հանրապետություն էր փաստացի ստեղծում, Միացյալ Հայաստանի Հանրապետություն եւ միջազգայինորեն այդ թվում Թուրքիան ճանաչում էին Հայաստանի անկախությունը, Միացյալ Հայաստանը, դա իհարկե շատ սպասելի պայմանագիր էր, թվում էր, թե իրականացան հայոց իղձերը, իր արդարացի լուծումը ստացավ հայկական հարցը, բայց ինչպես գիտենք, իրադարձությունների զարգացումը փաստացի կանխեց այդ Միացյալ Հայաստանի ստեղծումը եւ մենք զգուշացնում էինք, որ այդ խանդավառությունը նաև 100 տարի առաջ մեր իշխանություններին հնարավորություն չտվեց ճիշտ իրատեսորեն կողմնորոշվել իրադարձությունների մեջ եւ մենք ունեցանք ցավալի կորուստներ։ Գիտեք ինչ, այստեղ իհարկե շատ հեռավոր են այդ նմանությունները, բայց կարծես նմանատիպ մի խանդավառ իրավիճակ էր ստեղծվել, կարծում եմ, առանց լուրջ հիմքերի, նաև Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականի ամռան կեսերին, երբ տեղի ունեցան այդ կարճատև ռազմական գործողությունները հուլիսյան, եւ կարծես թե նշվում էր, որ մենք, մեր բանակը, պետությունը դիմակայեցին եւ այդ հերթական փորձությունից պատվով դուրս եկան եւ այդ պահին դա կարծես թե իրոք այդպես էր, բայց հետագայում մենք ունեցանք այդ ցավալի ողբերգական պատերազմը, որին պատրաստ չէին եւ որի արդյունքում կորցրեցինք Արցախի
զգալի, շատ զգալի տարածքներ, նաև այսօր էլ վտանգված է նաև Հայաստանի Հանրապետությունը։ Պարոն Խաչատրյան, ստացվում է, որ վերջին 200 տարվա ընթացքում, հա, երբ Հայաստանը Ռուսաստանի հետ հարաբերությունների վատ տարածում է ունեցել, ամեն ինչ հանգեցրել է նրան, որ մենք ունեցել ենք տարածքային կորուստներ, հա, նույն 1918 թվականին էր այդպես, երբ մեր հայացքը ուղղել էինք դեպի արևմուտք, և նաև վերջին 4 տարիներին, հա, 3-4 տարիներին, որտեղ էլի փորձեր արվում, այսպես ասած, մեր հայացքը ուղղել դեպի արևմուտք, սա ինչպես կբացատրենք։ Գիտեք ինչ, 1918 թվականի Գառնանը, երբ դարձյալ փաստացի թուրքական ներխուժում էր տեղի ունեցել Անդրկովկաս, և այն ժամանակ նույնպես վտանգված էր հայությունը, ի վերջո հաջողվեց կոնսոլիդացնել հայության ներուժը և Սարդարապատի մայիսյան հերոսական ճակատամարտերի արդյունքում նաև հնարավորություն ստեղծել Հայաստանի առաջի անկախ Հանրապետության համար։ Ցավոք սրտի այդ իրադարձությունները, եթե աշխարհակահաղաղական առումով նայենք, տեղի էին ունենում Անդրկովկասի խորհրդային, այդ ժամանակ արդեն խորհրդային Ռուսաստանից անջատման միջոցով, և ցավոք սրտի մենք գիտենք, որ Հայաստանի առաջին Հանրապետության անկախությունը առաջինը փաստացի հենց ճանաչվեց Թուրքիայի հետ ստորագրված Բաթումի պայմանագրով, շատ աննպաստ պայմանագրով, և տարածքային առումով, և ռազմաքաղաքական առումով, այսինքն ասածս այն է, որ այդ ժամանակ իհարկե խորհրդային Ռուսաստանի գործոնը նույնպես անտեսված էր, բայց խորհրդային Ռուսաստանն էլ չմոռանանք, որ ներքաշված էր քաղաքացիական պատերազմում, օտարերկրյան ներխուժման պայմաններում, և այդ ժամանակ մեղադրել Հայաստանի իշխանություններին, որ անտեսվեց, իհարկե մենք չենք կարող, որովհետև իրավիճակը պարզ չէր, խորհրդային Ռուսաստանը, ինչպես նշեցի, գտնվում էր ծանրագույն իրավիճակում, և պարզ չէր դեռ Ռուսաստանում, որ ուժերը ի վերջո կգան վերջնական իշխանության։ Բայց երբ արդեն 1920 թվականի Գառնանից ակնհայտ էր, որ խորհրդային իշխանությունը ամրապնդվել է, և ձեռնամուխ է եղել, ինչու՞ չէ, նախկին ռուսական կայսրության, կայսերապաշտական, ծավալապաշտական այդ արտաքին քաղաքականությանը, և պարզորոշ գիտակցում էր, որ առանց Անդրկովկասի խորհրդային իշխանությունը չի կարող ամրապնդվել նաև ընդհանրապես Կովկասյան տարածաշրջանում, այդ երկու տարածաշրջանների կորուստը Ռուսաստանի համար, լինի այն բոլշևիկյան, խորհրդային, թե ցարական, մեծ մարտահրավերներ է իր մեջ պարունակում, և ահա խորհրդային իշխանությունները, ամրապնդելով իրենց դիրքերը երկրի ներսում, արդեն բացահայտ ձեռնամուխ եղան այդ ծավալապաշտական քաղաքականությանը, ներխուժեցին Կովկաս, Անդրկովկաս, և ինչպես գիտենք, այստեղ առաջինը խորհրդայնացավ հենց Ադրբեջանը, այնուհետև խորհրդայնացավ Լեռնային Ղարաբաղը, իսկ Հայաստանի Հանրապետության խորհրդայնացումը բնականաբար տեղի չունեցավ, որովհետև Հայաստանի առաջին Հանրապետության իշխանությունները դրան պատրաստ չէին, ինչու՞ չէ նաև Ռուսաստանը դեռ այդ փուլում, նկատի ունեմ 1920 թվականի մայիսը, փորձում էր բանակցությունների միջոցով այսպես բարիդրացիական հարաբերություններ հաստատել և ներգրավել Հայաստանը իր ազդեցության ոլորտը։ Սկսվեցին հայ-ռուսական բանակցություններ Մոսկվայում, ցավոք սրտի այն ժամանակվա իշխանությունները իրենց բոլոր հույսերը ռազմավարական կապում էին իրենց անտանտի դաշնակիցների հետ, այսօրվա լեզվով ասած արևմուտքի հետ, և դա գիտեք ինչ, դա բնական և պարզ էր, քանի որ Հայաստանը այդ երկրների փաստացի դաշնակիցներ ընկալվում և առջևում սևեռներ, և դժվար կլիներ այդ ամենը մի կողմ դնել և գնալ Ռուսաստանի, խորհրդային Ռուսաստանի շատ ավելի սերտ
հարաբերություններ, որովհետև Խորհրդային Ռուսաստանի իշխանությունները բացեիբաց նշում էին, որ պետք է հրաժարվել արևմուտքի այդ օժանդակությունից, ինչու՞ չէ նաև Սևրի պայմանագրից և հայկական հարցը, հայկական խնդիրները, այսպես ասենք, սահմանափակել խորհրդային ազդեցության ոլորտում. Ինչու՞ չէ, պետք է նշել, որ մեր իշխանությունները ի վերջո գնացին համաձայնագրի պայմանագրի ստորագրման խորհրդային Ռուսաստանի հետ, նկատի ունեմ Թիֆլիսի օգոստոսի 10-ի համաձայնագիրը, որով Ռուսաստանը խորհրդային ճանաչեց Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, այնտեղ նաև տարածքային ինչ-ինչ խնդիրների շուրջ համաձայնություններ տեղի ունեցավ, բայց նորից եմ կրկնում, Հայաստանի իշխանությունները ցավոք իրենց ամբողջ նպատակները, հույսերը դեռ շարունակում էին կապել արևմուտքի հետ, ինչու՞ չէ այդ Ռուսաստանի այդ համաձայնությունները ձևական էին համարում, և դա կարծում եմ ճակատագրական նշանակություն ունեցավ Հայաստանի և հայության համար, այդ նույն ժամանակաշրջանում և խորհրդային Ադրբեջանի իշխանությունները և նոր ձևավորված այդ ազգայնական, ազգայնամոլական շարժման քեմալականները սերտ կապեր էին հաստատել բոլշևիկյան խորհրդային գործիչների հետ և իրենց հարցերն էին կարգավորում Ռուսաստանի հետ, Հայաստանի հաշվին, Հայաստանի տարածքների հաշվին, և այդ գործընթացը ի վերջո կարող ենք ասել ավարտվեց 1920 թվականի օգոստոսի կեսերին, երբ նախաստորագրվեց ռուս-թուրքական, բոլշևիկա-քեմալական, ուրեմն պայմանագրի նախագիծ. Սա մի շատ կարևոր, այսպես ասենք, փուլ էր, երբ փաստացի կայանում էր թուրք-ռուսական, խորհրդա-քեմալական համագործակցություն, ինչու չէ դաշինք, նաև արդեն փաստագրական, փաստաթղթային հիմքի վրա։ Պարոն Խաչատրյան, 100 տարի անց իրավիճակը մի փոքր այլ է, հա։ Մենք հիմա ունենք իդեմս Ռուսաստանի ռազմավարական դաշնակից, հայ-ռուսական հարաբերություններում կարծես թե ամեն ինչ հստակ էր, ինչու կրկին հայտնվեցինք նույն ծուղակում։ Որովհետև այ ծուղակը շատ նպատակաուղված լարում էին մեր դեմ մեր թշնամիները, մեր հակառակորդները, և մենք չկարողացանք ճիշտ կողմնորոշվել և հայտնվեցինք այդ ծուղակում։ Իհարկե, 100 տարի հետո իրադրությունը փոխվել էր, և մենք հանդիսանալով որպես Ռուսաստանի Դաշնության ռազմավարական դաշնակից, ի վերջո կարող էինք, այսպես ասենք, պատմության անիվը 100 տարի անց մեր օգտին պտտել, ցավոք սրտի դա տեղի չունեցավ, այն պարս պատճառով, որ դարձյալ, ինչպես և 100 տարի առաջ այստեղ է, որ ասում ենք պատմության դասերը պետք է ուսանել, դարձյալ վերջին տարիներում կայանում էր, այսպես ասենք, ռուս-թուրքական, ինչ ասեմ դաշինք, բայց շատ սերտ ռազմական համագործակցություն, նաև այլ տարածաշրջաններում, և դրան մենք չկարողացանք փաստացի, այսպես ասեմ, ավելի լուրջ կրվաններով դիմակայել, և ի վերջո այդ իրադարձությունները, այսպես անուղակի բերեցին նաև սեպտեմբերի 27-ին սկսված այդ պատերազմին, որը իրոք կարող ենք փաստել, որ թուրք-հայկական պատերազմ էր, որը Ռուսաստանի Դաշնությունը, կարծում եմ, կանխել չկարողացավ և ի վիճակի չէր, որովհետև թուրքական գործոնը տարածաշրջանում բավականին ուժեղացել էր, և Թուրքիան այլևս, այսպես ասենք, չէր ունկնդրելու կամ աչալուրջ լինելու Ռուսաստանի Դաշնության հորդորներին, չմիջամտել այդ պատերազմին, և այն
ցավոք սրտի տեղի ունեցավ եւ մեզ համար շատ ողբերգական հետևանքներ ունեցավ եւ կարծում եմ դեռ ունենալու է։ Հենց այդ հետևանքների շարունակականության առումով, պարոն Խաչատրյան, մինչև այսօր դեռ հստակեցվում են սահմանները, հա, եւ անընդհատ հղում է արվում, թե վերադառնում ենք խորհրդային ժամանակներում առկա քարտեզին, բայց GPS-ով ստացվում է, որ շատ ավելի խորք են մտնում, քան այն քարտեզներ, որը կար, հա, խորհրդային շրջանում։ Ի վերջո, ո՞րն էր մեր սահմանը այն ժամանակ եւ որքանով է այն համապատասխանում այսօրվա GPS-յան, այսպես ասած, քարտեզագրմանը։ Գիտեք ինչ, ես այդ GPS-յան քարտեզագրման բնականաբար դեմ եմ եւ ճիշտ ասած, նաեւ մասնագետ չհանդիսանալով չեմ կարծում, թե դա միջազգային նաեւ ասպարեզում ընդունված կարգ է։ Մենք գիտական լուրջ ուսումնասիրություններ ենք կատարել եւ դրա արդյունքում նաեւ լույս է տեսել, ահա, այս աշխատությունը, որը կոչվում է հայկական տարածքների բռնակցումը Թուրքիա եւ խորհրդային Ադրբեջանին 1920-30-ական թվականներին, եւ այստեղ մենք նշել ենք բոլոր այն տարածքները, որոնք ոչ իրավական ճանապարհով, ոչ օրինական ճանապարհներով, նաև ռազմական միջամտության ճանապարհով բռնակցվել են Թուրքիային եւ խորհրդային Ադրբեջանին, եւ դրանց արդյունքում Հայաստանի Հանրապետությունը, ցավոք, նաև խորհրդային Հայաստանը ունեցավ տարածքային շատ մեծ կորուստներ եւ ի վերջո ձևավորվեց խորհրդային Հայաստանի պետական սահմանը որպես ԽՍՀՄ մի հանրապետություն, նաև դա ԽՍՀՄ սահմաններ, ուրեմն Թուրքիայի հանրապետությանը, եւ վարչատնտեսական սահմանները խորհրդային այդ պետության շրջանակներում, խորհրդային Վրաստանի եւ խորհրդային Ադրբեջանի հետ։ Այդ սահմանները շատ դժվարությամբ էին ճշգրտվում, հաստատվում, որոշ հատվածներում այդ ճշգրտումները եւ սահմանների ճշգրտությունը այդպես էլ խորհրդային տարիներին չհաջողվեց վերջնական որոշման հասնել, եւ մենք գիտենք, որ այսօր հայ-վրացական սահմանի որոշ հատվածներում նույնպես դեռ խնդիրներ գոյություն ունեն սահմանազատման։ Ինչ վերաբերում է խորհրդային Ադրբեջանի եւ խորհրդային Հայաստանի սահմանների, նորից եմ ուզում կրկնել, դրանք մեկ ընդհանուր պետության մեջ վարչատնտեսական այսպես սահմաններ էին եւ դա պետական սահման չէր, առավել եւս մենք չունեինք սահմանների վերաբերյալ ստորագրված փաստաթղթեր, արձանագրություններ, այսպես ասենք, դելիմիտացիոն, դեմարկացիոն ոչ խորհրդային Վրաստանի եւ ոչ խորհրդային Ադրբեջանի հետ, այնպես որ այդ սահմանները պետականորեն, այսպես ասենք, իրավական բոլոր առումներով վերջնական հաստատված սահմաններ չէին, եւ կարծում եմ դրանց վրա հղում անել այսօր ճիշտ չէ, որովհետեւ խորհրդային պետությունը անցել է պատմության գիրկը, եւ մենք եւ Հայաստանը եւ Վրաստանը եւ Ադրբեջանը հանդես են գալիս որպես անկախ, ուրեմն, հանրապետություններ, պետություններ, եւ փաստացի նման իրավիճակում նրանք պետք է ունենային պայմանագրային հիմքերի վրա ստեղծված պետական սահմաններ, որոնք պարզ պատճառներով մենք չունեցանք, եւ այսօր փորձել այդ հենվելով այդ խորհրդային վարչատարածքային բաժանման վրա որոշել շատ կոնկրետ տեղում, տեղանքում այդ սահմանները, կարծում եմ ճիշտ չէ, որովհետև նորից եմ կրկնում, սահմանագծման աշխատանքները, դրանք բարդ գործընթաց են եւ պետք է տեղի ունենան երկկողմանի, հերակող, ուրեմն հանձնաժողովներում, եւ դրանց արդյունքում ստորագրվի համապատասխան արձանագրություն եւ պայմանագիր։ Քանի դեռ դրանք չկան, ուրեմն մենք հստակ այդ սահմանների մասին
սահմանազատման մասին չեն կարող խոսել, զուտ կարող ենք նշել, որ որոնք էին հայկական տարածքներ, Հայաստանի տարածքներ նշվում այդ ժամանակ, խորհրդային ժամանակ, որոնք ադրբեջանական եւ այլն։ Պարոն Խաչատրյան, իմ քայլախմբակցության պատգամավոր Անուշ Բեղլոյանն ասում է, կարևոր չէ, հա, ում պատմական հողն է եղել։ Մենք այս ճանապարհով ուր ենք հասնելու եւ արդյոք այդ պատմականությունը անցյալը այս դեպքում կարող է գոնե, չգիտեմ, իրավական հաղթաթուղ լինել եւ մենք տարածքների ես ճիշտ ասած նման կոնկրետ դեպքի հետ կապված չի ուզի այսպես շատ մեկնաբանել, խորանալ, ասվել է այն, ինչ ասվել է։ Ես ուղղակի կարող եմ նշել, որ 100 ամյակներ շարունակ մեր ժողովուրդը եւ նաեւ մասնագետները, գիտնականները հազարավոր աշխատություններ, ուսումնասիրություններ են ստեղծել, որոնցում հիմնավորել են հայկական տարածքները եւ այսօր փորձել մեկնաբանել նման արտահայտություններ, ես ճիշտ ասած իմ պատվիծած եմ համարում, որտեղ երբ այսպես մի օրինակ բերեմ, երբ մեր հարևան հանրապետության նախագահ նշում էր, թե եւ Երևանն է ադրբեջանական, Էջմիածին եւ Զանգեզուր եւ այլն եւ այլն, եւ լինում էր, որ մեզ դիմում էին, որ մենք այսպես հակադարձենք, շատ խորությամբ մենք նշում էինք, որ դա հերթական թակարդն է, ծուղակն է, եւ եթե մենք սկսենք հիմա դարձյալ, անտեսելով այն ամբողջ պատմական հենքը, դարձյալ խոսել, թե այս կամ այն տարածքը պատմականորեն եւ այլն մերն է, ես գիտեմ, որ արդեն Կարսի մասին, Արևմտյան Հայաստան, ապա դա աբսուրդի ժանրից է, եւ լուրջ մարդիկ, առավելևս գիտնականները նման կարծում եմ թակարդի մեջ չպետք է մտնեն եւ ջուր չլցնել իրենց, ուրեմն, հակահայկական ջրաղացին։ Բայց բերվեց այդ օրակարգը եւ շաբաթներ շարունակ քննարկվում է Շուշին հայկական է թե ոչ, Շուշի է թե Շուշա է։ Սա եւս այդ թակարդ։ Սիրելի Հրանտ, ես կարծում եմ շատ հսկայտվեցի, խնդրեմ անցնենք առաջ։ Պարոն Խաչատրյան, այս տարի եւս մեկ հիշարժան տարելից է, հա, կամ ամյակ է, չգիտեմ էլ ինչպես կոչենք, հա, 1921 թվականի մարտի 16-ին լրանում է Մոսկվայի պայմանագրի 100-րդ ամյակը, այս առումով, չգիտես ինչի, ակնկալիքներ կան, սպասումներ կան Նախիջևանի հարցում։ Մենք ունենք նման երազանքների եւ ակնկալիքների հնարավորություն ձեր գնահատմամբ։ Մենք մեր հարցազրույցի միջնամասում արդեն անդրադարձանք այդ պայմանագրի, այսպես ասենք, նախապատմությանը, ես նորից եմ ուզում շատ կարճ հիշեցնել, որ այն նախաստորագրվել է 1920 թվականի օգոստոսի 24-ին եւ չվերջնական չստորագրման այդ ժամանակ հենց պատճառն այն էր, որ խորհրդային Ռուսաստանի իշխանությունները եւ մասնավորապես բանակցություններ ակտիվ վարող Արտգորժողկոմ կամ արտաքին գործերի այսօրվա լեզու նախարար Գյորգի Չիչերին ընդդիմանում էր թուրքական կողմի պահանջներին հայկական տարածքների նկատմամբ, Արևմտյան նաեւ Հայաստանի հարցի հետ կապված, եւ այդ ժամանակ ռուսական խորհրդային կողմի համար, այսպես ասենք, դիմադրության պատճառով այդ պայմանագիրը զուտ նախաստորագրվեց, չստորագրվեց, եւ նաեւ այնտեղ տարածքների մասին, այսպես ասենք, օֆիցիալ որևիցե փաստաթուղթ չստորագրվեց։ Իհարկե, խորհրդային Ռուսաստանը հանդես էր գալի քեմալական Թուրքիայի հետ ցամաքային կապ ունենալու պահանջով, առաջարկությամբ եւ կենսական նշանակություն էր դա իր համար համարում, եւ ցավոք սրտի այդ կապը կարող էր հաստատվել այն ժամանակ բացառապես հայկական տարածներով, Հայաստանի Հանրապետության տարածներով, եւ այդ կոնֆերանսը, առաջին կոնֆերանսը, փաստացի
անարդյունք ավարտվեց եւ դրանից հետո եղան շատ ճակատագրական իրադարձություններ եւ Հայաստանի պարտությունը թուրք-հայկական պատերազմում այնուհետեւ խորթայնացումը եւ ահա դրանից այդ իրադարձություններից հետո դարձյալ առաջին պլան մղվեց ռուս թուրքական խորհրդաթուրքական նոր երկրորդ կոնֆերանս հրավիրելու հարցը, որին ի դեպ նախատեսվում էր, որ պետք է մասնակցեն եւ խորհրդային Հայաստանը, եւ խորհրդային Ադրբեջանը, եւ այդ կոնֆերանսը պետք է լիներ Քարակով։ Թուրք-ադրբեջանական ճնշումները եւ խորհրդային ազդեցիկ ղեկավարների հետ, այսպես ասենք, գաղտնի հանդիպումները ի վերջո տվեցին իրենց արդյունքը եւ այդ կոնֆերանսը հայտարարվեց ռուս-թուրքական, խորհրդաթուրքական եւ նրանում իրավունք չունեցան մասնակցելու ոչ խորհրդային Հայաստանի պատվիրակությունը, ոչ էլ խորհրդային Ադրբեջանի պատվիրակությունը, բայց պարզ է, որ այս դրվագը խորհրդային Ադրբեջանի համար չուներ այնպիսի ճակատագրական նշանակություն, քանի որ քեմալական Թուրքիան հենց խորհրդային Ադրբեջանի շահերն էր ամբողջությամբ այդ կոնֆերանսում պաշտպանելու, եւ բնականաբար այդ հերթական ադրբեջանա-թուրքական թակարդի արդյունքում Հայաստանի խորհրդային Հայաստանի պատվիրակությունը դուրս մղվեց այդ բանակցություններից եւ կոնֆերանսը հայտարարվեց ռուս-թուրքական քեմալաբոլշևիկյան եւ դուք ճիշտ եք, այդ Նախիջևանի խնդիրը այդ կոնֆերանսի տարբեր ուրեմն փուլերում եւ նիստերում շատ ակտիվ քննարկվում էր, որտեղ խորհրդային Ռուսաստանի համար այդ տարածաշրջանը ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող տարածաշրջան էր դիտվում եւ խորհրդային Ռուսաստանը փորձում էր այստեղ իր ռազմնայվ իր ռազմավարական շահերը պաշտպանել եւ ի վերջո մարտի 16-ով թվագրված այդ բարեկամության եղբայրության ռուս-թուրքական պայմանագրով անտեսվեցին հայության, խորհրդային Հայաստանի շահերը եւ հայկական բազում տարածքներ մնացին Թուրքիայի Հանրապետության, ապագա Թուրքիայի Հանրապետության եւ խորհրդային Ադրբեջանի կազմում։ Եվ այստեղ դա իրոք պետք է նշել 100 տարի անց, որ դա շատ ցավալի հակահայ, այսպես ասենք, գործարք էր, բայց վերլուծելով այդ պայմանագիրը եւ միջազգային իրավական դիրքերից հանդես գալով, մենք բազմիցս նշել ենք, որ այն ոչ օրինական է եւ խորհրդային, այսպես ասենք, Հայաստանի համար իրավական պահանջներ չէր կարող պարունակել, որտեղ այդ փուլում խորհրդային Հայաստանը հանդես էր գալիս որպես խորհրդային սոցիալիստական անկախ հանրապետություն, եւ դա նաեւ արձանագրված էր խորհրդային Ռուսաստանի եւ Հայաստանի Հանրապետության միջեւ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Երևանում ստորագրված համաձայնագրում, այնպես որ խորհրդային Հայաստանը այդ փուլում փաստացի, այսպես ասենք, անկախ էր հանդես գալիս եւ չէր մասնակցում այդ կոնֆերանսից, դուրս մղվեց այդ կոնֆերանսից, նրա ներկայացուցչի ոչ միայն մասնակցությունը չկար, բնականաբար եւ ստորագրությունը չկար այդ դավադիր գործարքի տակ, եւ այդ առումով մենք նշում ենք, որ այն իր էությամբ էր ոչ օրինական եւ առավելևս որևէ իրավական պարտավորություն չէր նախատեսում խորհրդային Հայաստանի համար եւ որևիցե մի հարցում,
Իրենք խորհրդային իշխանությունները նշում էին, որ սա խորհրդաթուրքական սահմանազատման մասին ուրեմն պայմանագիր է։ Եվ շատ մի կարևոր դրվակ, որի մասին մենք խոսենք, նաև կապված մյուս տարածքային կորուստների, նաև Կարսի պայմանագրի հետ, դա այն է, որ խորհրդային Հայաստանի նշանակված պաշտոնական պատվիրակությունը Արգոժողկոմ Ալեքսանդր Բեկզադյանի գլխավորությամբ պաշտոնապես բողոքեցին խորհրդային Ռուսաստանի իշխանություններին այդ ուրեմն չարաբաստիկ պայմանագրի դեմ, որով փաստացի նշեցին փաստաթղթային հիմքով, որ նրանով անտեսվել են խորհրդային Հայաստանի եւ հայության շահեր, այսինքն իրենց բողոքի ձայնը բարձրացրեցին դրա դեմ, ինչը պատմական եւ իրավական առումով շատ կարեւոր է, եւ ահա մենք դրա վրա էլ հիմնելով նշում ենք, որ անգամ խորհրդային Հայաստանի իշխանությունները չեն ճանաչել Մոսկվայի այդ չարաբաստիկ պայմանագիրը եւ իրավական առումով այն որևիցե պարտավորություններ խորհրդային Հայաստանին չէր տալիս։ Պատմական արդարությունը վերականգնելու հույսեր կարող ենք ունենալ, թե դրանքսին են։ Պատմական արդարության վերականգնման հույսերը որևէ մեկը Նախիջևանը բերելու է տամ։ Երբեք սին չեն կարող լինել, եւ պատմությունը շարունակվում է, պատմության անիվը պատտվում է, եւ մենք բոլոր ջանքերը պետք է գործադրենք այդ պատմության անիվը մեր օգտին այսուհետ աշխատեցնելու համար, եւ գալով այդ չարաբաստիկ պայմանագրին եւ հետեւանքներին, պետք է նշել, որ դրանից հետո նաեւ, ինչպես գիտեք, կուսակցական որոշումով նաեւ Լեռնային Ղարաբաղը ուրեմն տրվեց, բռնակցվեց, այսպես ասենք, խորհրդային Ադրբեջանի որպես այնուհետև ինքնավար մարտ, ահա այստեղ նույնպես խորհրդային Հայաստանի իշխանությունները հանձինս Ժողովրդական խորհրդի նախագահ կամ վարչապետ Ալեքսանդր Միասնիկյանի նույնպես հանդես եկան այդ որոշման դեմ, եւ նույնպես այդ որոշումը համարեցին ոչ օրինական, որի հետ իրենք չեն կարող համակերպվել, եւ բողոք ներկայացրեցին խորհրդային Ռուսաստանի կենտրոնական մարմիններին։ Իհարկե դա նույնպես ցավոք սրտի անտեսվեց, բայց փաստը այստեղ նրանում է, որ դա իրոք շատ կարևոր է, որպեսզի, եթե դա պարտադրված է անգամ, ուրեմն եթե դու պարտադրված ես գնացել այդ զիջումների կամ քեզ զուտ պարտադրել են առանց քո կամ կհարցնելու, բայց դու դրա դեմ բողոք ես ներկայացնում պետական օֆիցիալ մակարդակում, դա շատ կարևոր է։ Եվ ահա հերթական անգամ գալով արդեն Կարսի պայմանագրին, որի 100 տարին լրանում է այս տարի աշնանը, այստեղ խորհրդային Ռուսաստանը շատ, այսպես ասենք, խորամանկ մի կետ էր մցրել Մոսկվայի մարտի 16-ի պայմանագրում, որով պարտավորություն էր ստանձնել, որպեսզի պարտադրի, որ խորհրդային մյուս հանրապետությունը, չէ՞ որ այնտեղ, այսպես ասենք, որոշվում էին, ոչ օրինական որոշվում էին նաև խորհրդային Վրաստանի եւ Ադրբեջանի ուրեմն սահմանները Թուրքիայի հետ, մի կետ էր մցրել, որով պետք է այդ հանրապետությունները հաստատեին այդ Մոսկվայի պայմանագրի այդ տարածքային կետերը։ Եվ ահա Կարսի պայմանագրին, որը քարակո, եթե ոչ հնգակո, դա փաստացի պայմանագիր էր, որի մասին երբեմն չի այսպես բարձրաձայնվում, եւ ոչ տեղյակ հանրությունը կարծես թե մտածում է, որ դա հայ-թուրքական պայմանագիր էր, ոչ, այստեղ կողմեր էին հանդիսանում, ուրեմն խորհրդային Վրաստանը, Ադրբեջանը, Հայաստանը, Թուրքիան, Քեմալական եւ նաեւ խորհրդային Ռուսաստանը, որի ներկայացուցիչը մասնակցում էր, եւ ահա այդ բազմակողմանի պայմանագրով փաստացի, կարող ենք ասել,
հաստատվեց թուրք բոլշևիկյան մոսկովյան այդ գործարքը, այնտեղ գծված սահմանները, բայց եղան որոշ փոփոխություններ եւ դրանք ի օգուտ նաեւ Խորթային Հայաստանի եւ նաեւ Խորթային Ռուսաստանի եւ քանի որ խոս գնաց Նախիջևանի խնդրի մասին, ահա այստեղ Խորթային Ռուսաստանի ուրեմն պնդմամբ այն պայմանը, որը դրված էր Մոսկվայի պայմանագրով, այսինքն Ադրբեջանը իրավունք չունի այդ խնամակալությունը Նախիջևանի նկատմամբ զիջել մի երրորդ պետության, ահա Մոսկվայի ջանքերով այդ պայմանը հանվեց։ Այսինքն դրանով Խորթային Ռուսաստանը պաշտպանում էր իր ռազմավարական շահերը եւ այնպես էր անում, որ Նախիջևանի խնդիրը այսուհետ դառնում էր զուտ խորթային տարածության խնդիր եւ Թուրքիան դուրս էր մղվում Նախիջևանյան հարցով որևիցե պատրվակով միջամտելու Անդրկովկասի կամ այսօրվա լեզվով ասած հարավային Կովկասի խնդիրներին։ Այս սա է այսօրվա հերավորությունից եւ այսօրվա այդ համեմատած շատ ցավալի փաստ Նախիջևանի հետ կապված, որովհետեւ անգամ խորթային բոլշևիկյան իշխանությունները դա քաջ գիտակցում էին, որ Թուրքիայի ներկայությունը Նախիջևանում ռազմավարական առումով շատ վտանգավոր է, նաև նկատի ունենալով այդ պանթուրքական գաղափարախոսությունը, եւ ամեն ինչ արեցին, որպեսզի Նախիջևանյան հարցը այդտեղ ուրեմն այդ լուծումը ստանա, եւ նաև Խորթային Հայաստանը որոշ տարածքային ձեռբերումներ ունեցավ, որը ռազմավարական առումով շատ կարեւոր էր այդ Գայլի դրուն կոչված հատվածում, եւ այսօրվա այն ռազմավարական մայրուղին, որը անցնում է այդ տարածքով, գտնվում է Հայաստանի Հանրապետության կազմում եւ վերահսկողության ներքո։ Իսկ եթե այդ փոփոխությունները չլինեին տարածքային, այսպես մաներ այն ժամանակ թվացող, ապա մենք զրկվելու էինք նաեւ այդ ռազմավարական ճանապարհից, եւ պատկերացրեք, թե ինչ արհավիրքներ էինք ունենալու եւ նաեւ այսօր։ Եվ ահա ցավոք սրտի 100 տարի անց Ռուսաստանը փաստացի կարող ենք այսօր ասել, չկարողացավ կանխել Թուրքիայի ազդեցիկ, այսպես ներկայությունը նաև Նախիջևանում, եւ դա կարծում եմ շատ վտանգավոր է ոչ միայն Հայաստանի Հանրապետության, նաև Ռուսաստանի համար։ Իհարկե Ռուսաստանը ապահովելով իր ներկայությունը Արցախում, ինչու՞ չէ, այնուհետև նաև Հայաստանի Նախիջևանի այդ սահմանային տարածներում հուսանք հակակշռում է Թուրքիայի մուտքը փաստացի Նախիջևան եւ դրանով ստեղծված այդ վտանգը Անդրկովկասի եւ Կովկասի համար։ Բայց կարծում եմ սա, այսպես ասենք, շատ ճակատագրական թերացում էր, կարող ենք ասել։ Իհարկե մենք չենք սովորեցնում, թե Ռուսաստանը ինչպես պետք է վարվի, բայց կարծում եմ հեռանկարում դա շատ վտանգավոր էր եւ չէր կարելի թույլ տալ, որպեսզի Թուրքիան այդպես իրեն ապահով զգա այդ շատ կարևորագույն մի տարածքում։ Եվ որպես ամփոփում այս 100 տարի առաջ ստորագրված այս պայմանագրերի եւ որոշումների տարածքային առումով ի վնաս Հայաստանի Հանրապետության, պետք է նշեմ, որ Կարսի այդ պայմանագիրը հայկական կողմից ստորագրված մեր արտգործողքոմ Ասկանաս Մռավյանը բառացիորեն մի քանի օր հետո պաշտոնաթերթ Խորթային Հայաստանում հանդես եկավ մի շատ, այսպես խորիմաստ, ազնիվ հայտարարությամբ, որը ձեր թույլտվությամբ ես կցանկանայի ուղղակի բառացի նշել, որպեսի պարս լինի, թե ինչի մասին է խոսքը։ Ահա ինչ հայտարարեց Կարսի պայմանագիրը Հայաստանի կողմից ստորագրված Ասկանաս Մռավյանը. «Մենք չենք կարող երբևիցե հրաժարվել հողային պահանջներից,
որոնք մեզ համար անհրաժեշտություն են մեր կենսունակության եւ ապրելու կարելիության առաջին պայմանը։ Այսինքն ասածս այն է, որ խորթային Հայաստանի իշխանությունները հանդես գալով ազգային այսպես դիրքերից, անտեսելով այդ խորթային տոտալիտար այդ համակարգը, իրենց մեծ ուժ գտան եւ նման համարձակ հայտարարություններով հանդես եկան, ինչը մեզ մեր սերունդներին հնարավորություն է տալիս դարձյալ նշել, որ Կարսի պայմանագիրը նույնպես ոչ օրինական է, քանի որ բխում է Մոսկվայի պայմանագրից, որը նույնպես ոչ օրինական էր, եւ մենք իրավական, այսպես ասենք, պարտավորություններ այդ Կարսի պայմանագրով նշված կարող ենք եւ չունենալ։ Իհարկե այսօր որևիցե այլ պայմանագիր գոյություն չունի մեր հարևանների հետ եւ Կարսով գծված այդ խորհրդաթուրքական, հայ-թուրքական, անդրկովկասաթուրքական սահմանը շարունակում է գործել։ Պարոն Խաչատրյան, հիմա լայնորեն քննարկվում է օտարերկրյա որոշ փորձագետների, հա, արված հայտարություններ, որոնք հղում են անում հետ Ստալինյան շրջանում արդեն ստորագրված պայմանագրերի, ռուս-թուրքական եւ այլն, որոնք ըստ էության չեզոքացնում են Մոսկվայի պայմանագիրը։ Կա իրականում նման բան, թե սա եւս կեղծիքների շարքից է, որով փորձում են ոչ մի կերպ Նախիջևանի հարցին չվերադառնալ։ Գիտեք ինչ, հետ Ստալինյան շրջան ասելով դուք նկատի ունեք արդեն 1953 թվականի այնտեղ ԱԳՆ-ի հայտարարություններն են, դե դրանք պայմանագրեր չէին, դրանք հայտարարություններ էին, որով Ստալինի մահից հետո անմիջապես իշխանությունները խորթային կենտրոնական հանդես եկան այդ հայտարարության, որ խորթային միությունը տարածքային պահանջներ չունի Թուրքիայի հանրապետությունից, բայց ԽՍՀՄ-ը պատմության գիրքն է անցել եւ որևիցե, այսպես ասենք, իրավական հենքեր դա այսօրվա առումով չեմ կարծում, թե ստեղծում է, որտեղ նորից եմ կրկնում, չկա այդ պետությունը։ Եվ այդ պետության քարտեզով այսօր սահմանները գծում են։ Ես այդ մասին արդեն խոսեցի, որ դա ճիշտ չէ, որովհետեւ չկա այդ պետությունը, չկա այդ աշխարհակաղակական միջավայրը, պատմության գիրքն է անցել, բայց կան անկախ միջազգայինորեն ճանաչված ՄԱԿ-ի անդամ պետություններ, որոնք պարտավոր են միմյանց միջև սահմանը հստակեցնել, կնքել արձանագրություն, պայմանագիր, քանի դեռ դա չկա, ուրեմն մենք չենք կարող այդ մասին խոսել։ Այստեղ նշեցիք Ստալինի անունը, ես կցանկանայի այդ կապակցությամբ նրա անձի հետ կապված հիշեցնել նաև, որ հետպատերազմյան, հենց ամենաս հետպատերազմյան առաջին տարիներին մենք գիտենք, որ խորթային միությունը տարածքային շատ լուրջ պահանջներ ներկայացրեց Թուրքիային եւ նաեւ հանդես եկավ փաստացի Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերի դեմ եւ անձամբ խորթային այդ ժամանակվա ղեկավար Ստալինի ջանքերով, այսինքն սա եւս մեկ անգամ փաստում է, որ այն ժամանակ խորթային Ռուսաստանի իշխանությունները ինչու չէ նաեւ ստիպված էին գնացել այդ տարածքային զիջումներին Թուրքիային, ինչու, որովհետեւ նրանց նշանաբանն էր հակաիմպերիալիստական, այսինքն այսօրվա լեզվով ասած արևմուտքի դեմ պայքարը, ահա դա էր մոտեցրել այդ երկու պետությունների, երկու կողմերին, եւ երբ Թուրքիան ստացավ այն, ինչ ցանկանում էր ստանալ խորթային պետությունից, մենք գիտենք, որ անմիջապես թեքվեց դեպի արևմուտք, եւ ահա Ստալինի շուրթերով խորթային միությունը այդ տարածքային պահանջները ներկայացեց, այսինքն խորթային շրջանում նույնպես գիտակցում էին, որ սխալ են թույլ տվել, բայց պարտադրված էին այդ սխալը եւ փորձում էին այդ հարցը շտկել, ցավոք դարձյալ արևմուտքի եւ առաջին հերթին Մեծ Բրիտանիայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմադիվանագիտական ջանքերի եւ Թուրքիային բացահայտ աջակցության պայմաններով այդ խնդիրը լուծել չհաջողվեց։ Ես կարծում եմ, իրոք անկեղծ
խորթային իշխանությունը իդեմս Ստալինի այդ պատերազմի հաղթական այդ ավարտից հետո իրոք ցանկությունը շատ մեծ էր լուծել։ Հիշենք նաև ԱՄՆ-ի կողմից ատոմային զենքի օգտագործումը, այդ ամենը կանխեց մեր տարածքների ուրեմն ետբերումը Թուրքիայից։ Բայց այդ մղումները եղել են եւ այդ առումով պետք է նշենք, որ ԽՍՀՄ-ն էլ փաստացի հասկացել է, որ այդ պայմանագրերը պարտադրված են եղել եւ այսպես ժամանակավոր միգուցե բնույթ էին կրելու։ Ցավոք դա այդպես չեղավ եւ ինչպես դուք էլ նշեցիք, Ստալինի մահից հետո այդ քաղաքականությունը չեզոքացվեց դեպի այն, որ տարածքային պահանջներ չունենք։ Եվ այսօրվա հետ զուգահեռներ տանելով դարձյալ կարծում եմ, որ ռուս-թուրքական ռազմավարական հեռանկարային շահերը ինչպես չեն համընկնել ամբողջ պատմության ընթացքում, այնպես էլ այսօր չեն համընկնում լայն առումով։ Իհարկե որոշ տարածաշրջաններում, որոշ հարցերում այդ համընկնումը կա եւ մենք այսօր դրա ականատեսն ենք լինում, բայց ես ուղղակի կուզեի, որ ոչ թուրքերը, ոչ էլ ադրբեջանցիները այդքան չոգևորվեն այդ թվացյալ, այսպես ասենք, համագործակցությամբ, որովհետեւ պատմությունը հուշում է, որ շուրջ 1.5 տասնյակ ռուս-թուրքական պատերազմներ են եղել, որոնց արդյունքները շատ դեպքերում կործանարար են եղել Թուրքիայի համար, եւ սա պետք է մեր հակառակորդներին միշտ մտահոգի, եւ ես համոզված եմ, որ այդ օրը գալու է, այդ օրը գալու է։ Պարոն Խաչատրյան, կարծում զորավարժություններ են ընթանում, հա, եւ նոր պատերազմի վտանգը շարունակում է կախված մնալ օդում ահագնացող արտագաղթ մյուս կողմից եւ ծանր իրավիճակ, հա, այդ պատերազմյան։ Ի վերջո ո՞րն է ելքը, որպեսզի եւս մեկ անգամ չսխալվենք, հա, պատմականորեն ճիշտ ուղու վրա ընկնելու տարբերակը, ելքը դուք ինչպես եք տեսնում։ Իհարկե ես այստեղ մեկ հարցում չեմ ուզում ձեզ հետ համաձայնվել, միգուցե դա զուտ էսպես խմբագրելու խնդիր է, նոր պատերազմ, մենք նոր պատերազմի չպետք է սպասենք, մենք այսօրը պատերազմի մեջ ենք եւ այդ պատերազմը չի դադարել սկսված 90-ականների սկզբից եւ խորհրդային միության փլուզման արդյունքով փաստացի մեր տարածաշրջանում սկսվեց այդ պատերազմը, նկատի ունեմ ադրբեջանա-հայկական պատերազմը, որը 20 թվականի կեսերից վերաճեց արդեն թուրք-հայկական պատերազմի, եւ Թուրքիան բացահայտ այդ պատերազմի եւ սադրիչներից եւ մասնակիցներից մեկն է, եւ այսօրվա այդ ձեր նշված զորավարժությունները, որոնք տեղի են ունենում եւ տեղի են ունենալու հետագայում, էլ իհարկե իրենց սուր ծայրով ուղված են Հայաստանի Հանրապետության դեմ, Արցախի դեմ, Հայաստանի բնակչության դեմ, բայց կասեի նաեւ Ռուսաստանի դաշնության դեմ, որ անուղակի, որովհետեւ այնտեղ նաև մենք գիտենք, որ ռուսական ռազմաբազան է Գյումրիում տեղակայում եւ ընդամենը մի քանի տասնյակ կիլոմետր հեռավորության վրա տեղի ունենում այդ հարցակողական բնույթ ունեցող զորավարժությունները, եւ բնականաբար դրանք ուղված են նաեւ Ռուսաստանին ցույց տալու իրենց ուժը, բայց նորից եմ կրկնում, համոզված եմ, որ այս նաև Արցախում այդ այսօրվա ռուս-թուրքական այդ կենտրոնը եւ այլն, դրանք երկարաժամկետ ռազմավարական բնույթ չեն կարող կրել, որովհետեւ ռուս-թուրքական ռազմավարական շահերը հեռանկարում, նորից եմ կրկնում, չեն համընկնում, եւ կարծում եմ Ռուսաստանը նույնպես այս ամենից դասեր է քաղել, եւ ինչ որ ձևով ես սպասում եմ, որ պետք է հակադարձի այդ, այսպես ասենք, ռազմական ուժի ցուցադրությունը, եւ շատ ավելի զգոն լինի, ավելացնի իր ռազմական ներուժը
մասնակցությունը Հայաստանի Հանրապետությունում, նաև Արցախի Հանրապետությունում եւ դրանով լրջագույնս հակազդի ուրեմն Թուրքիայի եւ Ադրբեջանի այդ նկարտումներին, իսկ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի թեւութիկունք լինենք, այսպես ասած, Ռուսաստանի այդ սպասվող քայլերին, ամրապնդենք մեր ռազմաքաղաքական դաշինքը Ռուսաստանի դաշնության հետ, որովհետև եւս մեկ անգամ ապացուցվեց, որ արևմուտքի վրա հույս դնելը նման հարցերում ճիշտ չէ, եւ պատմությունը վկայեց, որ միակ, այսպես ասենք, ռազմաքաղաքական հենասյունը դա Ռուսաստանի դաշնությունն է, եւ մենք պետք է ել ավելի խորացնենք մեր ռազմավարական դաշնակցությունը, ինչու՞ չէ, նաեւ վերածելով միության այդ մասին վերջերս շատ է խոսվում, ես կցանկանայի նշել, որ այս գործընթացը իհարկե շատ կարևոր է, ճիշտ են նպատակները, բայց բացառապես Հայաստանի ինքնիշխանության եւ անկախության պետականության պահպանման պարագայում, ինչը կարծում եմ միանշանակ ձեռնտու է նաեւ Ռուսաստանի դաշնությանը, գործ ունենալ դաշինքի, ինչու՞ չէ, ապագայում, եթե դա ձևավորվի, միության մեջ լինել անկախ պետականության հետ, այնպես ինչպես դա տեղի ունենում Բելարուսի Հանրապետության եւ Ռուսաստանի դաշնության միջեւ, ավելի Եվրամիության մեջ, երկրների գլոբալ առումով անկախությունը չկործել Եվրամիության, եւ գիտեք ինչ, իհարկե հայության մեջ այդ անկախության գաղափարը շատ խոր արմատներ ունի, եւ դա շատ լավ է, շատ ողջունելի է, բայց երբեմն դա, այսպես ասենք, ընկալվում է որպես յուրաքանչյուր այդ մերձեցում անկախության կորուստ։ Դա ոչ կորուստ է, ոչ էլ նվազում է, եւ դրա իրոք ցայտուն օրինակը հենց Եվրամիության այդ դաշինքի, նա նույնպես ռազմաքաղաքական դաշինք է, որի մեջ մտել են Եվրոպայի ամենազարգացած պետությունները, անգամ հրաժարվելով իրենց փողից, անգամ հրաժարվելով իրենց արժույթից, եւ դրա մեջ որևիցե այսպես անկախության տարրերի նսեմացում չկա։ Իհարկե դա երկար ճանապարհ է, եւ միայն մեզանից կախված չէ դա։ Դա բազմակողմանի գործառույթ է, եւ այստեղ բացառիկ եւ առաջնահերթ կարեւորություն ունի եւ կունենա Ռուսաստանի դաշնության դիրքորոշումը, եւ այդ առումով մեզ համար զուտ կարևոր է, ճակատագրական է, որպեսզի Ռուսաստանում իշխանության լինեն այդ ազգային հզոր Ռուսաստանի, ինչու՞ չէ, այդ ռուսաստանյան ծավալապաշտական հարյուրամյակների քաղաքականությանը ջատագող ուժեր, որպեսզի Ռուսաստանը միասնական մնա եւ տարածքային առումով, եւ քաղաքական, եւ այդ դեպքում մենք իրոք մեր հույսերը շատ ավելի վճռորոշ կլինեն, հիմնավոր կլինեն հակառակ պարագայում, մենք շատ, կարծում եմ, ծանր, շատ ծանր ժամանակներ կունենանք։ Այլ ելքստեյության չկա էլ, Պաստորին պարոն Խաչատրյան։ Ցավոք սրտի, դա լավ չէ, որ այլ ելք չկա, պետք է լինեն ինչ-որ ելքեր, բայց և պատմական փորձը, և այսօրվա իրադարձությունները ցույց են տալի, որ այսօր դա այդպես է, բայց նորից եմ կրկնում, ինչ-ինչ ելքեր, ինչ-ինչ նոր, այսպես, դաշնակիցներ պետք է փորձել ունենալ, ինչու, որովհետև նորից եմ կրկնում, Ռուսաստանի դաշնությունը այսօր այն պետությունն է, այն քաղաքականությունն է վարում այդ առումով, որը ձեռնտու է նաև մեզ, մեր շահերին, բայց Աստված մի արարցե, իրադարձությունները այսօրվա աշխարհում շատ արագ են զարգանում, եւ նորից եմ կրկնում, եթե ինչ-որ աշխարհակաղակական
փոփոխություններ լինեն, այդ թվում Ռուսաստանի Դաշնությունում, այդ պարագայում մենք իրոք կարող ենք վտանգված ենք իրոք ամբողջությամբ միայնակ մնալ մեր պատմականորեն հակառակորդների հետ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։